Кристаллайн, Համով ջուր, պատմական աղբյուրից. Հունվարի 5-ը ընկած ժամանակահատվածում իրականացված խմելի ջրի լաբորատոր հետազոտությունների արդյունքում շեղումներ չեն արձանագրվել։ Նույն ժամանակահատվածում Երևան քաղաքի բնակիչների շրջանում արձանագրվել են աղիքային վարակի 58, օդակաթիլային վարակի 475, մանկական վնասվածքների 162, քիմիական թունավորումների 32 դեպք և շների կողմից կծվացյան դեպքերի թիվը այս 13 օրերի ընթացքում 75-ն է, որից թափառող շների թիվը կազմում է 41։ Այսքանը, շնորհակալություն։ Շտաբուժօգնություն։ Պարոն քաղաքապետ, շտաբօգնության կանչերի թիվը 30-ը դեկտեմբերի մինչև հունվարի 4-ը ժամանակահատվածում 5511, հիվանդանոց է տեղափոխվել 1043 հիվանդ, մանկական կանչերի թիվը 667, հիվանդանոց է տեղափոխվել 172 երեխա։ Աշխատել ենք բավականին ծանրաբեռնված, օրեկան կանչերի թիվը հասել է մինչև 1050-ից 1070, 17% դեպքում գոսպիտալիզացիայի, հիվանդանոց տեղափոխված